Ինչու պետք է գալ Արփիլիչ եւ Հայաստանի հյուսիս Շիրակի մարզ։ Արփիլիչը գտնվում է Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզում, Աշոտկի Սարահարթի հյուսիսարևմուտքում 2025 մետր բարձրության վրա։ Ունի տեկտոնահրաբխային ծագում։ Ձմռանը սառցակալում է։ Լճից սկիզբ է առնում Ախուրյան գետը։ Ջրերը օգտագործվում են ոռոգման եւ էներգետիկ նպատակներով։ Այստեղ բազմանում են ծածան եւ խրամուլ ձկնատեսակները։ Սևանալճից հետո Հանրապետության ամենախոշոր ջրավազանն է։ Այցելուների համար գրավիչ են տեղի բուսական, կենդանական աշխարհի բազմազանությունն ու թռչնադիտարկման հնարավորությունները։ Հերավորությունն աղմկոտ քաղաքներից ու տեղում հանգիստ է լիարժեք կազմակերպելու հնարավորությունը։ Հատկապես շոգ եղանակներին տեղի զով եղանակը ևս գրավիչ է շատ ու շատ այցելուների համար։ Հատկանշական է, որ շատ ու շատ ձկնորսներ իրենց ժամանցը կազմակերպելու համար բարձրանում են Ախուրյան գետի վերին հոսանք՝ տարբեր տեսակի ձկներ որսալու համար։ Տարածքում կան մոտ 670 տեսակի բույսեր՝ խոլորձ, թրաշուշան, հիրիկ, կակաչ, շուշան, որոնցից 25-ը ներառված են կարմիր գրքում, դրանցից 22-ը էնդեմիկ տեսակներ են։ Պարկում կան կատնասունների 30 տեսակ, եվրոպական ջրասամույր, խայտաքիս։ Էկոտուրիզմի հնարավորությունները։ Ազգային պարկը ունի այցելուների կենտրոն և հյուրատուն։ Այցելուների կենտրոնում զբոսաշրջիկներին տրամադրվում է տարբեր ծառայություններ, այդ թվում հետիոտն և ձիովարշավներ, թռչնադիտում, դահուկային սպորտաձևի հնարավորություններ, ավտոէքստրիմ շրջանպարկի այն հատվածում, որտեղ մարդկային գործոնով պայմանավորված վնաս չի հասցվում ֆլորային և ֆաունային։ Միջին տվյալներով տարվա ընթացքում 800-ից 1000 այցելու է գալիս այստեղ։ Օտարերկրյա այցելուների թիվը ընդհանուր այցելուների համեմատ կազմում է 10-ից 15%, սակայն հեծանվային և մոտոարշավորդների մեծ մասը օտարերկրացիներ են։ Սիրողական հեծանվա սպորտի ֆեդերացիայի առողջ ապրելակերպին միտված փողոցային մարմնակրթական շարժման, սթրիթ վորքաութ և տարբեր բնապահպանական ու բարեգործական կազմակերպությունների կողմից տարածքը դիտարկվում է որպես այլընտրանքային հարթակ միջոցառումների և հանգստի կազմակերպման համար։ Կրթական հաստատություններում սովորող երեխաների և ուսանողների համար տարածքը ծառայում է կրթադաստիարակչական միջավայր, և պարբերաբար ազգային պարկի աշխատակիցները ներգրավված են ճանաչողական միջոցառումների կազմակերպմանը։ Նկատելի է, որ Հանրապետության տարբեր բնակավայրերից դեպի Արփիլիչ ազգային պարկ այցելուների հոսքը ավելի շատ անհատական մակարդակով է կազմակերպվում, քան տուրիստական կազմակերպությունների պլանավորած արշավների ձևաչափով։ Չնայած տարբեր բնույթի հանգիստ նախընտրող այցելուների բազմազանությանը, հիմնական այցելուների կեսից ավելին միջին կամ միջինից բարձր տարիքի մարդիկ են։ Համեցեք Շիրակի մարզ։ Արփիլիչ ազգային պարկը իր բնույթով նախատեսված է հանգիստ ու խաղաղություն փնտրող, ինչպես նաև էքստրեմալ հանգիստ սիրող մարդկանց համար, այսինքն բոլորի։ Տեսանյութը պատրաստվել է Կոմպաս հասարակական կազմակերպության կողմից իրականացվող Էկոպարկ ծրագրի շրջանակներում։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի կողմից հասարակական կազմակերպություններին տրամադրվող դրամաշնորային ծրագրի և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հայտարարած մրցույթի շրջանակներում։